Գիտանալու կամ որպեսզի մենք երկար վայելենք նրա փառքի ներկայությունը։ Եվ մի գաղտնիք եմ ես ասեմ, որ նա իրենու հետ որոշել ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում բացել Ջիվանու անվան աշխական դպրոցի բաժանումը։ Ես սիրում եմ նրան, Սայաթ Նովայի և Ջիվանու երկրի Անդրանիկ նոր հրատարակված երկու օրինակներ։
Եթե դուք շատ ուզում եք մեր բարձրությունը